Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ես Կրկին իմ խոհանոցում եմ եւ այսօր իմ օգնականն է մեր սիրելի Անուշը։ Բարի լույս, Անուշ ջան։ Բարի լույս, Տիկին Անթարամ, բարի լույս բոլորին։ Տիկին Անթարամ, բաղադրիչներ ինչքան ասես։ Այո, ինչ ենք այսօր պատրաստում։ Բաղադրիչներ կան։ Այսօր մենք պատրաստելու ենք քաղցր մի ուտեստ, տորտ, որը պատրաստելու ենք եւ մրգերով, եւ սերուցքով, եւ կարաքով, եւ ամեն ինչով կարելի ասել։ Եվ իհարկե վերջում ավելացնելու ենք դոնդողանյութ, դոնդող։ Մեր լեզվով ասած ժելե, ժելե։ Երկար աշխատանքի ինչպես հասկացանք։ Այո, երկար աշխատանք է սպասում։ Ի վերջո, սիրելի հեռուստադիտողներ, ես Տիկին Անթարամի խոհանոցում եմ եւ մենք որևէ բան չենք տապակելու։ Այո, այսօր քո բախտը բերել է Անուշ ջան, որովհետեւ մենք պատրաստելու ենք տորտ։ Ինչից սկսենք մենք։ Նա սկսենք թվարկելու, թե ինչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ են տարբեր տեսակի մրգեր, դրանք կլինեն հատապտուղներ, թե նայած ինչ միրգ տանը կլինի, ելակ, կերաս, սալոր, կանաչ սալոր, բանան, կիվի, կարել է փոխարինել ուրիշ հատապտուղներով կամ խաղողով, թե կուս կամ մյուս մուկ սալորով։ Մեզ անհրաժեշտ է խմորը պատրաստելու համար, իհարկե, սերուցքային պանիր, կարող եմ ասել կատնաշորային պանիր։ Սա առաջին անգամ ենք մենք օգտագործելու մեր ուտեստի մեջ։ Կարակ 50 գրամ, 1 թեյի գտալ թթ խմոր կամ սոդա ըստ ցանկության, 50 գրամ շաքարավազ խմորի համար, 50 գրամ սերուցքային կրեմի համար։ Եվ իհարկե 100 գրամ սերուցք, 2 հատկիթ եւ 150-ից 200 գրամ ալյուր։ Տորտ երևակայություն. 50 գրամ կարակ կամ մարգարին, 2 հավկիթ, 100 գրամ շաքարավազ, 1 թեյի գթալ կերակրի սոդա, 150-ից 200 գրամ ալյուր, 50 մլլ սերուցք, 150 գրամ պանրիկ, ցանկացած միրգ կամ հատապտուղ եւ 10 գրամ ժելե։ Ինչ սկսենք, ուրեմն ես կպատրաստեմ խմորը, դու կպատրաստես երևի կրեմը։ Ինչ եմ անելու ես։ Ես քեզ կտամ մյուս հարիչը, դու այս հարիչով կհարես ուրեմն պանիրը, արդյոք կստացվի ինձ մոտիկին անտարում։ Կստացվի, քեզ մոտ լավ կստացվի, ես կարող եմ 50 գրամ շաքարավազ լցնել այստեղ, որպեսզի մյուս 50 գրամը ես օգտագործեմ։ Պահպաղակի է նմանվում սիրելի հեռուստադիտողներ, բայց ասենք, որ պահպաղակ չէ, այլ պանիր։ Եվ կամաց-կամաց կավելացնես սերուցքը։ Դա կլինի կրեմը։ Ես կհարեմ կարակը շաքարավազի հետ։ Ես կարծում եմ հիմա բոլորը արդեն վստահում շատ են սիրում սերուցքային կրեմները, որտերի համար պատրաստված, որտեր նրանք ավելի թեթև են եւ ավելի համառային են։ Եվ մանավանդ, եթե եղանակները սկսեն տաքանալ, իհարկե բնական է, որ ավելի հարմար կլինի այդ կրեմները օգտագործելը։ Մեր խմորը արդեն պատրաստ է, այն տեղադրել եմ տապակի մեջ և պետք է ֆիջերոցում 180 աստիճանջերությամբ տալ, մոտավորապես 15-20 րոպե։ Մինչ մեր խմորը պատրաստ կլինի, ես ուզում եմ հիշեցնել հեռուստադիտողներին, որ կարող եք ձեր բաղադրատոմսերը ուղարկել առավոտ շանթում ծրագրի էլեկտրոնային փոստին, որն է arravot@shant.tv.am։ Լավագույն բաղադրատոմսերին յուրաքանչյուր ամսվա վերջում սպասվում են անակնկալներ։ Դե ինչ, Անուշ ջան, պատրաստ է քո կրեմը։ Ինքը ինքն էլ արդեն պատրաստ է, եւ ինչ խմորը կերփվի, արդեն կտրատեն գուցե մրգերը։ Մենք կմաքրենք այն մրգերը, որոնք մաքրման կարիք ունեն, իսկ կտրատելը գուցե մի քիչ ուշ կտրատենք, որպեսզի անմիջապես զարդարենք տորթը։ Տիկին Անթարամ, կարելի է մի հատ հարց ձեզ։ Խնդրեմ, Անուշ ջան։ Դուք ինձ սիրո՞ւմ եք։ Ես քեզ շատ եմ սիրում։ Պարզվում է, որ Տիկին Անթարամը ինձ նման քաղցր բաներ շատ է սիրում։ Սիրում եմ, երբ մարդիկ իրենց մասին արտահայտվում են այնպես, կարծես իրենք քաղցրից պատրաստված լինեն։ Իհարկե, դե իմ անունը արդեն հենց դա վստահեցնում է։ Այո, Անուշիկ է եւ Անուշ։ Ահա, ես կտրատեմ բանանը։ Կտրատի, մաքրի, այո, ես էլ կիվին կմաքրեմ, մինչև մեր խմորը պատրաստ կլինի։ Իսկ մոտավորապես ասեք, թե ինչ ձևով ենք մենք այն կտրատելու հետո։
Ես կուզենայի, որ մաքրիր, դեռ չկտրատեինք, Անուշ ջան, որովհետև ես կուզենայի, որ գունային համադրությամբ զարդարեինք մեր տորթը, գուցե բանանը կամ կանաչը կարմիրի հետ, տեսնենք, նայած ինչպես կլինի։ Ինչպես հուշեցինք հեռուստադիտողներին, այստեղ կարող է տեղ գտնել յուրաքանչյուր միրգ, այսպես որ հատապտուղները երբ մորին, չէ, մոշը նրանք արդեն լինեն, ես կարծում նրանցով էլ շատ գեղեցիկ կլինի։ Ցանկացած հատապտուղ։ Եվ ոչ միայն գույներս գեղեցիկ կլինեն, այլ նաև համը, որովհետև եթե կան մարդիկ, ովքեր որոշակի մրգեր չեն սիրում, ապա հատապտուղները վստահ են, որ բոլորը սիրում են։ Բոլորը կսիրեն։ Ես ուզում եմ հիշեցնել նաև մեր հեռուստադիտողներին, որ ես նախորդ պատրաստել եմ արդեն դոնդողանյութը, որպեսզի վերջում տորթի վրա լցնենք։ Դոնդողանյութը պատրաստելու համար հարկավոր է ուղղակի մոտավորապես 1 ճաշի գտալ դոնդողանյութը լուծել 1 բաժակ ջրի մեջ, նախորոք եռացրած և սառեցրած ջրի մեջ, և այն պետք է բավականին երկար ժամանակ մնա ջրի մեջ, մինչև դոնդողը տարածվի։ Դրա համար ես նախորոք եմ արդեն մեր դոնդողանյութը պատրաստել, որպեսզի մեզանից ժամանակ շատ չխրլի։ Մեր տորթի խմորը ինձ թվում է արդեն պատրաստ է, կարող ենք հանել ջեռուցից։ Անուշ ջան, ինձ թվում է, որպեսզի մեր տորթը շուտ սարի, կարելի է դատարկել է սափսեից, չէ։ Այո, իհարկե, մատուցվող սափսեն վերցնենք, այո։ Տորթի խմորը պետք է սառչի, որպեսզի հետո կարողանանք նրա վրա կսել կրեմը, կրեմի վրա էլ զարդարել մեր մրգերով։ Կարող ենք կրեմը լցնել և զարդարենք արդեն մրգերով։ Ինձ թվում է, այս տորթը կարելի է պատրաստել ծննդյան արարողությունների կամ ընտանեկան միջոցառումների ժամանակ։ Ես ցավոք ձեզ հետ համամիջեմ տիկին անթարամ, որովհետև վաղուց արդեն մարդիկ իրենց ծննդյան տարեդարձերը չեն նշում տանը, այն նշում են ռեստորաններում։ Առավել ևս նման տորթ, որը մի փոքր երկար ժամանակ է պահանջում պատրաստման համար, դժվար թե սկսեն փորձել պատրաստել մեր հարսները։ Դե իհարկե, հարսները ամեն ինչ պատրաստի են ուզում տեսնել։ Հիմա ինչպես ենք զարդարում, Անուշ։ Ինչպես դուք կցանկանաք, դուք ասացիք, որ սկզբում ուզում ես, որ բանանը լինի։ Առաջին շերտը բանանով զարդարվի։ Եթե դուք ուզում եք տիկին անթարամ, ես չեմ կարող հերքել կամ չկատարել ձեր ցանկությունը։ Չես կարող չկատարել իմ ցանկությունը։ Ես կարծում դուք գող կլինեք ամեն դեպքում։ Մի քիչ աշխատատար է, բայց սիրելիտատիտողներ շատ գեղեցիկ տեսք է ունենալու։ Բայց գեղեցիկ է, նախ համեղ է, որտև շատ լավ բույր ուներ մեր խմորը, և հետո այսքան գեղեցիկ ու համեղ մրգերով պատված տորտ, չեմ կարծում, որ որևէ մեկը չհավանի։ Տորթ երևակայություն, 50 գրամ կարակ կամ մարգարին, 2 հավկիտ, 100 գրամ շաքարավազ, 1 թեյի գթալ կերակրի սոդա, 150-ից 200 գրամ ալյուր, 50 միլիլիտր սերուցք, 150 գրամ պանրիկ, ցանկացած միրգ կամ հատապտուղ և 10 գրամ ժելե։ Այս քաղցրավենիքը պատրաստելու համար պետք է ծախսեք 3500 դրամ։ Բարի ախորժակ։ Մեր տորթը արդեն պատրաստ է, ձևավորված է, շատ գեղեցիկ է, և պետք է արդեն դոնդողանյութը լցնենք տորթի վրա, որպեսզի այն սառելուց հետո դառնա լիարժեք դոնդողով տորթ։ Եվ սա դեռ վերջը չէ, որտեղ տիկին անթարամ, ինչպես հասկացա, դեռ նորից դնենք սառնարանում։ Սա դեռ պետք է դնենք սառնարանում, որպեսզի դոնդողը ավելի կարծրանա և դառնա դոնդողանման արդեն նյութ։ Իսկ ես կարծում եմ այսքանով կարող են հեռուստադիտողները բավարարել, որտեղ մնում է, որ սառչի և արդեն կարող եք համ տեսել։ Ահա, այսօր մենք երկար չաչարվելուց հետո պատրաստեցինք այսքան գունեղ և գեղեցիկ տորթ։ Ասենք բարյախորժակ մեր հեռուստադիտողներին և ևս մեկ անգամ բարի լույս բոլոր հեռուստադիտողներին։ Եվ պետք է ասեմ, որ այս տորթը ցանկացողների համար, ովքեր ուզում են պատրաստել, պետք է արժենա մոտավորապես 3500 դրամ։
Եվ իհարկե մտածեք ինչպես եք սնվում, որ կարողանաք մտածել։